Որքան ասում եմ հետաքրքիր ստացվեց, բայց իմ մեդիա կենտրոն գալուց անմիջապես հետո, այսինքն ես այստեղ եկել եմ, երբ որ առաջի առաջադրում ունեցանք։ Այս պահին մուտք է արվում Հայաստանի եվրոպական կուսակցության փաստաթղթեր, այսինքն եթե չեմ սխալվում, նույնիսկ այս պահին երևի գործընթացը դեռևս ավարտված չլինի, այսինքն 5 րոպե առաջ։ Արդեն մեկ առաջադրում կա։ Պարոն Հովակիմյան, արդեն մի շարք կուսակցություններ հայտարարել են մասնակցության մասին, բայց փաստորեն ընդամենը 3 օր է մնացել, առաջադրումներ չկան, սա ինչով է պայմանավորում, մասնավորապես օրինակ քաղաքացիական պայմանագիրը դեռ 1 տարի առաջ էր հայտարարել, որ առաջադրելու է Տիգրան Ավինյանի թեկնածությունը, խնդրեմ։ Այստեղ կարծում եմ այն լրագրողները, ովքեր որ միշտ ընտրություն են լուսաբանում, պիտի հիշեն, որ առաջադրումները, այսպես ենք, ավանդույթի սովորության կանոններով միշտ տեղյանում նախավերջի են էլ շատ փոքր մասը, բայց հիմնական մասը վերջին օրը։ Սա ավանդույթի ուժը արդեն… Մշակույթ է։ Մշակույթ է, իրականում այդտեղ շատ, այսպես ենք, պրագմատիկ պատճառներ կան, որովհետև կուսակցությունները մինչև վերջին օրը այդ փաստաթղթերը ձևավորելու, մի փաստաթուղթ, ասենք պակաս, չգիտեմ, ոստիկանությունից տեղեկանքը մեկը մոռացել է բերի, կամ որևէ մեկը, ասենք, ստուգում են, օրինակ, համաձայնությունը, հայտարարությունը համաձայնվել, առաջադրվելու, մի խոսքով, այսինքն, մինչև վերջին օրը կուսակցությունները ուղղակի այդ իրենց փաստաթղթերն են ճշգրտում, նրա համար սպասում են, այսպես ենք, որ ամեն ինչ հստակ լինի, փաթեթ է, այսպես ամբողջանա, նոր արդեն ներկայացնում են։ Նաև այնտեղ ունակ համարների, քանի որ համամասնական ընտրակարգում ընդհանրապես այդ ցուցակում ունակ համարների տեղաշարժեր են լինում։ Սա ես ասում եմ այն պրագմատիկ իրատեսական պատճառները, որոնք որ կա, այս կուսակցությունը հենց այնպես չի, քմաճուկ չի, էլի, որ տենց վերջում են վերում, իրենք էլ իրենց աշխատանք ունեն, ու դրա համար միշտ գալիս է վերջինով, այսինքն, այսպես ենք, առաջադրումների հոսքը լինելու է շաբաթ օրը և կիրակի օրը, այնպես որ լրագրողներն են, համեցեք այդ օրը կենտրոնական ընտրական հանձնաժողով առավոտից առատվա 9-ից դռները բաց է լինելու, դուք էլ կարող եք մեր հետ միանալ, միասին աշխատենք։ Շատ լավ, ամիսներ առաջ դուք հայտարարեցիք, որ արդարադատության նախարարությունից ստացած տեղեկատվության համաձայն պաշտոնապես գործող Հայաստանում 117 կուսակցությունից 71-ի կանոնադրություն դեռ համապատասխանեցված չէր կուսակցությունների մասին օրենքին։ Կխնդրեմ այս մասով նշել, արդյոք նոր տեղեկատվություն դուք ստացել եք նախարարությունից և արդյոք հնարավոր համարում եք, որ լինեն կուսակցություններ, որոնք դուրս մնան ընտրություններին մասնակցելու գործընթացից, քանի որ չեն համապատասխանեցրել, հա, կանոնադրությունները, խնդրեմ։ Դասեք, ես լիահույս եմ, որ նման դեպք չենք ունենա, որովհետև այս ընթացքում բոլոր առիթները ամեն կերպ փորձել, բոլորին իրազեկել են, որ գնացեք ձեր կանոնադրությունները համապատասխանեցրեք։ Ես գիտեմ, որ նույնիսկ այն ունակ քաղաքական դաշտում, ասես ենք, հայտնի կուսակցություններ, ձեզ բոլորին հայտնի կուսակցություններ, որոնք չէին համապատասխանեցրել ապրիլի դրությամբ, բայց այս ընթացքում բոլորը գնացել են, այսինքն, այսպես ասեմ, այն քաղաքական ուժերը, որոնք որ դու ձեր փոխանցում լրագրողների փոխանցում հավակնել են, կարծեմ բոլորը ըստ էության այս ընթացքում այդ թղթաբանությունը արել են, այսինքն գոնե այն ովքեր որ հայտարարել են, որովհետև այսպես ենք լրել այն, մենք էլ ենք դա ուզում հասկանալ, երբ որ որևէ մեկը, որպեսզի հետագայում այսպես ենք չստացվի այնպես, որ հանկարծ գա և պարզի, որ ինքը ուղղակի պիտի գնար պետրեքի այդ ձևակերպումները, ասենք այդ փոփոխությունները չի արել, մենք նույնիսկ ես արտադրության նախարարի հետ կապի մեջ են, ես խնդրեցի, որ իր հանձնարարությունը լինի պետ ռեգիստրին, որպեսզի պետ ռեգիստրը այս ընթացքում մինչև 13-ը արտակարգ ռեժիմով աշխատի, այսինքն, երբ որ որևէ կուսակցություն կբերի կանոնադրության համապատասխանեցման փաստաթղթերը, իրենք, այսպես ենք, այդ օրենսդրությամբ տրված ժամկետի շրջանակներում, ասենք, ասենց ասած, հերթի մեջ դրած չիրականացնեն, այլ արտահերթ իրականացնեն, այսինքն, այդ բոլոր աշխատանքները արվեն հնարավորինս օպերացիա, այսինքն եթե կարիք լինի մեկ օրվա մեջ իրենք այդ գրանցումները անեն, իրականացնեն, որպեսզի կուսակցությունները առաջադրվելու խոչընդոտ չունենան, ու այս պայդրությամբ, ասեմ, եթե մինչ այդ եղել էր կուսակցությունների կողմից ահազանգեր, օրինակ դիմումը ներկայացրել ենք արդեն, չգիտեմ, 5 օրը մեզ չեն արձագանքել, դրանից հետո չի եղել որևէ, այսպես ասենք, կամ
իմ խողովակով կամ անդամների կամ մամուլի քարտուղեխով, որ այդպես ահազանգ լինի, որովհետև արդեն շատ այսպես օպերատիվ արձագանքում են, այսինքն արագ ձևակերպումներ գնում են։ Այսինքն հնարավոր չէ, հետո դժգոհ են արհեստական խոչընդոտներից։ Չկա, նման բան չկարող ուներ, որովհետև եթե կլինի որևէ կուսակցություն, որ վերջի պահին ուղղակի կվերցնի, ասենք պահանջից կանեն կանոնադրությունը, ինչ շատ լավ իմանալով, որ իրենք այս ընթացքում չնայեք, դա արդեն հաստատ ոչ ԿԻ պատասխանության տիրույթն է, ոչ նույն արդարադատության նախարարության պատասխանության տիրույթն է, ուղղակի այդպես են ցանկացել, կարող քաղաքական ուժերը ազատ են, իրենք ազատ են, իրենք կարող այդպես ցանկանան անել, դա իրենց իրավունքն է։ Շատ լավ, պարոն Հովակիմյան, երբ ձեզ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ ընտրեցին, մեդիայում կարծիքները հետևյալն էին. Սա Հայաստանի 3-րդ հանրապետության պատմության մեջ առաջին դեպքն է, երբ ԿՀ նախագահ են դարձնում մի մարդու, ով եղել է ակտիվ կուսակցական, ամբողջ կյանքում աշխատանքային ձեռքբերումների համար պարտական է եղել մի մարդու, Նիկոլ Փաշինյանին, տվյալ նշանակմամբ ԿՀ-ի հեղինակությունը շեշտակիորեն կընկնի, այդ կառույցին այլևս չեն վերաբերվի որպես անաչառ մարմնի։ Կասկածի տակ էին դրվում նաև ձեր կառավարչական հմտությունները։ Կխնդրեմ ձեր արձագանքը, ինչպես եք արձագանքում այս մտահոգություններին և ինչպես եք նախատեսում ապահովել, որ ԿՀ-ի ձեր ղեկավարությունը մնա անկախ, անկողմնակալ որևէ քաղաքական պատկանելությունից։ Խնդրեմ։ Ահ, պետք է ասեմ, ասենք նախկին նախագահները ունակ քաղաքական լինելու մասին, ես ուղղակի այսպես զերծ կմնամ, բայց նման պնդումանողներ ուղղակի Հայաստանի Հանրապետության նախագահներ, այսպես գործունեության նախին նախագահ քաջածանոց չեն։ Կատունեմ անտեղյակություն, այդ պնդման հիմքում անտեղյակություն, ես այստեղ ուղղակի զերծ եմ մնում, ուղղակի պետք է մի լավ տիրապետել Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի կազմավորման, այսպես պատմությանը, եթե գանք 95 թվականից առաջի ԿՀ-ն, որը որ խորհրդարանի կողմից է կազմավորվել, եթե պիտի նայեն, ուղղակի ձերծ եմ մնում, այսինքն այդ պնդումը ինքը անտեղյակության արդյունք, դա մեկ։ Երկրորդ, այս ամբողջ ձեր այդ հարցի կոնտեքստում, ասենք պարտական է մեկ մարդ, օրինակ ես երբ որ ժողովրդ օրաթերթում փոխմբագիր էի աշխատում, արդյոք ես պարտական էի այդ մեկ մարդ։ Կամ ասենք պանորամայում եմ աշխատել, ինչ-որ փուլում են։ Ես ինչի համար եմ ասում, որ աշխատանքային գործունեությունը այնպես չի, որ ամբողջությամբ վարչապետի հետ է կապվում, բայց այս այդ ամբողջ պնդման մեջ մի հատ կա շատ, ասենք, ենթատեքստով պնդում, որը որ կարծում եմ բոլոր լրագրողներին պիտի վիրավորի, որովհետև իմ աշխատանքային 20 տարվա գործունեությունը լրագրող է եղել, այսինքն կոպիտ ասած պնդում մոտապես է, ինչպես կարող է լրագրողը ղեկավար պաշտոն ստանձնել, այսինքն այդ հարցի ենթատեքստում դա է, այսինքն լրագրողի աշխատանքը, չէ, ես ասում եմ, այսինքն ուղղակի չի ասում, բայց դա նախկինում եղել է իմ հետ կապված է լինելուց այդ մի, որ ինչպես լրագրող, այո, լրագրողը կարող է նաև հետագայում ստանձնել պետական պաշտոն, այսինքն դա արդեն որևէ խոչընդոտ չունի, ինչ վերաբերում է կազմակերպչական հմտություններին, դրանք ես այսպես կասեմ, ամեն ինչ ցույց կտա ժամանակ, ես այս թեմային արդեն կարծում անիմաստ է անդադարձնել, կապրենք կտեսնենք, թե